Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, այսօր բացարայի հյուրը լինելու եմ ես, Մարտյան Ավետիսյանս։ Ես հույս ունեմ, որ զրույցը կընթանա անկեղծ և ջերմ մթնոլորտում, քանի որ զրույցը վարելու է Արաղ Ազարյան։ Ողջույն արգելի հեռուստադիտող, բաց Արանը եթերում և ես միանգամից ուզում ձեզ ներկայացնել այսօրվա իմ ծրագրի գլխավոր հերոսուհուն, դերասան Մարջան Ավետիսյանն է եկել Փանարմենյան, որպեսզի մասնակցի բացառայի այսօրվա թողարկմանը, ում սիրով ողջունում եմ։ Բարի երեկո Մարջան, ուրախ եմ շատ, որ հերթական անգամ առիթուն ենք հանդիպելու։ Այո, մի քիչ շատ ժամանակ դադար եղավ մեր հանդիպումը։ Այո, եղավ մի շրջան, երբ մենք անընդհատ հանդիպում էինք եթերային հանդիպումներ, եթերային վարից բուն իմաստով։ Հանդիպումները չափազանց հաճախ էին, հետո այո, դադար եղավ, բայց դա ի դեպ չափազանց կարևոր է իմ համար, որ կարևոր է, այս դադարը մեր ստեղծագործական կյանքերում չի եղել։ Ստեղծագործական ու նաև ընկերական։ Այո։ Այդ դատարը ես իհարկե կօգտագործեմ յոգուտ հաղորդման և կարծում եմ չափազանց շատ թեմաներ են կուտակվել, որոնց մասին կարելի է խոսել, քննարկել, փիլիսոփայել, հատկապես ինձ հետ և չափազանց ուրախ եմ, որ մեր այդ ներքին կապը անընդհատ կա և այսօրվա հանդիպման ժամանակ մենք կփորձենք ամենատարբեր փակագծեր բացել։ Քո կյանքում չափազանց հետաքրքիր փոփոխություններ տեղի ունեցան, ես կխնդրեի այդ փոփոխությունների մասին մի քանի խոսքով, որտեղ հիմնականում ես իմ հյուրերի անձնական կյանքի մեջ մխրճվել չեմ սիրում և դա իմ ոլորտնային բնագավառը չի, սակայն բացարայի հեռուստադիտողին հետաքրքիր է ինչպիսին են փոփոխությունները, որովհետև դու այնքան էլ քո բնույթով ու քո էությամբ, երբ մենք ընկերներ էինք, անցյալ կյանքից սկսած, դու միշտ ասում էիր, որ դրանք քո համար չեն և դու այնքան էլ պատրաստ չես ու այնքան էլ չես ուզում նման օրինակ փոփոխություններ։ Իրականում կա այդպիսի բան, որ փոփոխությունների հանդեպ այսպես հատուկ վերաբերմունք ունեմ ու այնտեղ, որտեղ ինձ հարմարավետ է և կահավորված է այնպես, ինչպես ինչին ես սովոր եմ, շատ դժվար է այդ կահավորումը փոխելը, այսպես շատ պրիմիտիվ օրինակ բերեցի, բայց հասունացել էր այն պահը և ես և հոգեբանորեն, գիտակցորեն, ֆիզիկապես, ամեն կերպ արդեն պատրաստ է այդ փոփոխության ու իմ հոգին բաց էր նոր զգացմունքների ու նոր գեոլոկացիայի համար, որը տարածք փոխելը շատ դժվար է այս կյանքում, բայց հիմա այս տարիքում ինձ համար, բայց հիմա շատ հանգիստ եմ, որովհետև… Ինչպես է զգում, որ դու պատրաստ ես, չէ՞ որ դա միայն բարերով չի ասված, դա պետք է ինչ-որ քայլեր պետք է անել դրա համար, ունենք ես չեմ կարող ասել, որ ես օրինակ պատրաստ եմ, ասեմ ու այսպես նստեմ, դրա համար պետք է ինչ-որ կոնկրետ քայլեր անել, պետք է բացել ինչ-որ դարպասներ, ինչ-որ մարդկանց քեզ մոտ, չէ՞, որովհետև դու էլի միևնույն է Մարջան Ավետիսյանն էիր, հանրածանոթ ու հանրաճանաչ սիրված դերասանուհի, որի հետ չափազանց շատ տղամարդիկ երևի թե ցանկություն կունենային ծանոթանալ մեկ օրով, մեկ շաբաթով, մի քանի ամսով կամ ասենք թե կուս կապել ողջ կյանքը։ Ենթադրում եմ, որ այդ մարդիկ եղել են, որոնց մասին և իմացել եմ և շատերին էլ չեմ իմացել ու մինչև այսօր չգիտեմ, բայց փոփոխությունների պատրաստ լինելը կախված էր իմ հոգեբանական վիճակից, այսինքն երբ որ որոշակի ժամանակ ինչ-որ որոշակի տարիք դու լինում, աշխատում ես, լինում ես ուժեղ, ես կարող եմ, ես այլ կհաղթարեմ, նա այլ կհաղթարեմ, ինչ-որ մի պահ է գալիս, երբ դու թուլանում ես և դու հասկանում ես, որ դու այդ ամուր սյունի կարիքը ունես, այն ամուր ուսի, որ… Այդ ամուր սյունի կարիքը դու ունեցել ես դեռ այն անհիշելի ժամանակներում, երբ դու… Այո, իհարկե, և համուզված եմ ես դրանում, երբ դու լրիվ մենակ էիր, եկել էիր հոկտեմբերյանից, մայրաքաղաք Երևան, և ինչ-որ կոպեկներ էիր ստանում աշխատելով Սունդուկյանի համապետական ակադեմիական թատրոնում, այդ օգնության և այդ ուժեղ ուսի կարիքը ավելի շատ այն ժամանակ կար, կարծում եմ, և ոչ թե հիմա… Ուժեղ ուսը ինձ համար չի եղել միայն ֆինանսական ապահովության համար, հա։ Իսկ ինչ ասել է ուժեղ ուս։ Ուժեղ ուս, որից կստանամ այն էներգիան, որը կթելադրի ինձ ապրել իր այդ էներգիայով, կգնահատի ինձ… Այդ ամուն մարդկային լեզով բացատրենք, որովհետև այսպես գրքային ես շատ ասում,
ասենք դու այսօր կայացած մարդ ես, դու մինչև ամուսնության քայլ անելը դու արդեն կայացած մարդ ես, դու արդեն սպասված է իր ամենատարբեր նախագծերում, դու արդեն ամուր երկու ոտքով կանգնել է իր հողի վրա, իդեպ այդ հողը ոչ միայն մայրաքաղաք Երևանի հողն էր, այլ նաև ամենատարբեր եվրոպական մայրաքաղաքների և միացյալ նահանգների ամենատարբեր քաղաքների հողն էր, որովհետև դու շրջում էիր հյուրախաղերով, full house նախագծի, ինչ տեր պակաս, այ ինչ պինդ մեջքի կամ ուսի մասին էր խոսքը, երբ արդեն ժամանակն էր այսպես ապրել, հանգիստ, վայելել, անդար գնուխը դարդի տակ չդնել, այո, բայց ես ուզեցի այդ դարդը, այսպես ասած ճակերտավոր, որովհետև իրոք ես ունեի կարիք, որ իմ կողքին մեկը լիներ, առավելևս այն տեսակը, որը այսօր ունեմ, ինչ որ մի պահի ես հասկացա, որ աշխարհում բոլոր փողերը չես աշխատի, աշխարհում բոլոր դերերը չես խաղա, քո կյանքը չի հերիքելու դրա համար։ Ինչու ես վախենում, ասես, որ ես սիրահարվեցի, մինչև չէի։ Միանշանակ, այո, միանշանակ սերն էլ կար, և հենց այդ թուլացած պահին ես հանդիպեցի Ալենին, բայց կարծում եմ դու հաճախ սիրահարվող տեսակ ես եղել ու կաս, թե չէ, թե ես խալվում եմ։ Չէ, խալվում ես։ Սա մեծ առաջին սերն էր։ Առաջին չէ, բնականաբար, ծիծաղելի կլինի 37 տարեկանով, որ ես ասեմ առաջին անգամ սիրահարվեցի, առավելևս այնքան զգացմունքային, որքան ես եմ, և մասնագիտությունը ես զգացմունքային է։ Եթե ասեի իրեն, ես չէի հավատալ։ Պատկերացնում ես, ես քեզ այդպեսի բան ասեի, հեռուստադիտողը անմիջապես աչքերիցդ հասկանալ էր, որ ես ստում եմ։ Ես էլ ասեի, որ ստում եմ, արդյոք։ Իսկ մի գուցե այս քայլը նաև բացատրում է նրանով, որ դու դադարեցիր հավատալ քեզ շրջապատող մարդկանց, մի գուցե դու սկսեցիր կամաց-կամաց մնալ մենակ քո հայտնի անվան ու ազգանվան հետ, երբ որ դու քո կյանքում, հա, քո կյանքում, ոդեր ես հիշում եմ մեկ այլ մարժանավետիսյան, ով չապազանց բաց սիրտ ուներ, ընկերուհիներ, սիրում էր ընկերություն անել, սիրում էր վստահել իր ընկերուհիների, ես վստահում եմ մարդկանց մինչև այսօր, և հավատում եմ, որ կան մարդիկ, որոնց արժի վստահել, ես դադարում եմ շփվել մարդկանց հետ միայն այն պատճառով, որ ես դիմացինին հարգում եմ ու չեմ ուզում կեղծ շփվել, որովհետև ինքը արժանի չէ իմ կեղծ շփման առաջինը։ Դու շարունակում ես ունենալ էլի ընկերուհիներ, այնպիսին, ինչպիսին կային, որոնց ես ճանաչում։ Այդ դրա մասին է խոսքս, որովհետև ինձ թվում է, երբ հեռացան ընկերները կամ դու հեռացրեցիր նրանց քեզնից, այդ ժամանակ ավելի ակտուալ դարձավ։ Այսպես որ ասեմ, կոնկրետ ես հեռացրել եմ եւ այլն, չէ, ժամանակի ընթացքում այդպես ստացվեց։ Կյանքի եւ ընկերության հանդեպ մեր հայացքները տարբեր էին, եւ այն ժամանակը, որ ապրել ենք, անցկացրել ենք, շատ լավ էր, թողնում ենք անցյալում, քայլում ենք առաջ։ Ես միտումով չեմ զրկում մարդուն իմ ներկայությունից իր կյանքում, միտումով չեմ անում դա։ Կան ընկերներ, ովքեր չեն ներում իր ընկերոջ հաջողությունը, նրանք պատրաստ են լինել այսպես ես իրենց հաջողության պահին եմ թողել, երբ մենք բոլորս ինչ-որ նույն սանդղակի վրա ենք, այդտեղ եմ թողել, և ես շատ ուրախ եմ, որ իրենք շարունակում են ստեղծագործել, և ունեն են ամենը, ինչ-որ ունեմ ես, մասնագիտական առումով եմ ասում, և գուցե նաև անձնական, որովհետև չեմ շփվում, չեմ կարող անձնական հարցեր քննարկել, վստահ եմ, որ իրենք ևս այսօր պահանջված են, ունեն իրենց աշխատանք, թե թատրոնում, թե կինոյում, թե ամենուր, որտեղ ցանկանան, անձնական առումով ոչինչ ասել չեմ կարող, ես միտումով դա չեմ անում, պարզապես դիմացինին ենթադրում եմ, գուցե և բարձր եմ ասում դրա մասին կամ բարձր եմ խոսում, բայց դիմացինը երբեք արժանի չի, որ դու կեղծ շփվես, և ես արժանի չեմ, որ դրա վրա իմ ժամանակը վատնեմ։ Իմ մոտ երբեմն տպավորություն է ստեղծվել այս տարիների ընթացքում, երբ ճանաչում ենք միմյանց և ընկերներ ենք, որ դու այնքան էլ չես սիրում, բարիս ոչ այնքան ուղակի իմաստով, բայց դու այնքան էլ չես սիրում երջանիկ լինելու կարգավիճակը, դու սիրում ես ու կոմֆորտ է քեզ համար, երբ կա դրամա, երբ կա այսպես փոքրիկ դժբախտության նշույլ, դու 100%-ով երջանիկ չես, երբ ամեն ինչ լավ է և կարգին է, արդյոք փոխվել է այս իրավիճակը։ Չէ, միանշանակ փոխվել է, որովհետև նախկինում երջանիկ զգալու առիթները ավելի քիչ էին, հիմա երբ ավելի շատ են, ես դրա մեջ դրամա փնտրեմ էլ չեմ գտնի,
Դա է խնդիրը եւ ես տարիների ընթացքում կարողացա իմ մասնագիտության մեջ լինել երջանիկ եւ լիարժեք եւ այդ բառը օգտագործելիս միշտ հիշում եմ քեզ լինել ինքնաբավ։ Ես այդպեսին եմ եղել։ Ու այն մարդիկ, որոնք ինձ հանդիպել են եւ ենթադրենք չեն համապատասխանել իմ երազանքներին եւ իմ ընկերության մասին պատկերացումներին, իրենք ժամանակի ընթացքում ես զրկվել եմ իրենցից, իրենք ինձնից։ Ես այդպես ասում եմ, չնեղացնեմ մարդկանց։ Մարդ, դու ամենուր, տանը, ընկերական շրջապատում, առանձին վերցած փակ տարածքում, դու շատ ես, քո տեսակը շատ է, հրաբուխ է։ Այ ուզում հասկանալ, այ ինչպես է դիմակայում ամուսինդ այդ շատ, քանի դու ավելի չեմ կարողանում հավատալ եւ պատկերացնել։ Իրանահայ տղամարդ ու Մարջան Ավետիսյանից ավելի շատ, այդպես չի լինում։ Այո։ Ինքը եվրոպական դաստիարակություն ունի, ինքը այլ տեսակ է մարդ, որը Հիմա եթե Զանգակ ու Բամբակի տարբերակին գանք, ով է, ով որ դերում է։ Բարբերաբար փոխվում է։ Ինտոյերին դու ի՞նչ։ Այո, այդպես լինում է։ Գրաֆիկ եք գրել։ Գրաֆիկ չենք գրել, բայց այդպես լինում է, երբ հասկանում եմ, որ հիմա այդ հրաբուխը պիտի ժայթքի ու պայթի, ես փորձում եմ հանդարտացնել եւ հակառակը։ Ես ապրում եմ մի մարդու հետ, որը առավոտյան աչքերը բացում է նոր բան սովորելու ակնկալիքով։ Ես ենթադրում եմ, որ դրանից ավել բան ուզել ես կյանքից։ Նոր բան սովորել գլոբալ առումով, թե նոր մասնագիտություն, որովհետև կարծում եմ գլոբալ առումով։ Հա, լավ է, որ մասնագիտական առումով, չէ՞, որովհետև ես պատկերացրեցի այդ տարիքում անթատ նոր մասնագիտություններ սովորող մարդուն, մի տեսակ։ Չէ, չէ, նոր մասնագիտություն չէ, բայց նոր բան էլ աշխարհը բացահայտել, ինձ նայել նորովի։ Խանդոտ է։ Այո։ Այո։ Եվ ինչպես է համակերպվում այն մտքի հետ, որ աշխարհում աշխարհի ամենատարբեր անկյուններում ապրում են մարդիկ, ովքեր մեղմ ասած մահանում են Մարջան Ավետիսյանի համար։ Եթե կան այդ տեսակ մարդիկ, դիտեմ հիմա բարձրաձայնեցիր։ Ենթադրում եմ խանդով է վերաբերվում, բայց դրա մասին չի բարձրաձայնում եւ աշխատում է ամեն թաքցնել տղամարդիկ այդպեսին։ Իսկ դու խանդում ես։ Այո, բայց ես էլ չեմ։ Ես էլ չեմ բարձրաձայնում, ճիշտն ասած, փորձում եմ դա թաքցնել, բայց լինում է։ Իսկ առիթներ է տալիս, որ դու խանդես, թե ուղղակի։ Չէ, ինքը պիտի ասեմ, որ ֆիզիկական տեսքները շատ ակնհայտ եւ բարետես է, այո, մեղմ ասած, եւ բնական է շատ կանայք այդպես անտարբեր չեն անցնում նրա կողքով, ես նկատում եմ այդ հայացքները, բայց երբեմն ձևացնում եմ, որ չտեսա։ Դու նկատեցիր այդ բարետեսությունը, թե նա նկատեց այն փայլը, որ դու ունես։ Ո՞ւմ է առաջին փայլը։ Ես առաջին անգամ իրեն երբ հանդիպել եմ, ես ասել եմ, իմ երեխաները պիտի ծնվեն այս տղամարդուց։ Դրանք տարբեր բաներ են։ Երազել այդ տղամարդությունները երեխա եւ ենթադրում եմ, որ սիրած մարդուց պիտի ունենալ երեխա։ Ապրել ու ծերանալ այդ մարդու հետ, դրանք տարբեր բաներ են, որտեւ ի վերջո ինձ համար տարբեր չեն։ Շարունակականությունը փնտրել մեկի մեջ կամ ապրել այդ մեկի հետ առանց երեխաներ ունենալու, դրանք տարբեր բաներ են։ Չէ, արի, եթե փնտրում ես շարունակականություն, ուրեմն նաև ակնկալում ես սեր, ընտելանալ, կենցաղ ունենալ երեխա այն կնոջից, բայց ես կյանքս չպատկերացնեմ։ Չէ, իմ դեպքում այդպես չէ։ Ինձ մոտ ավելի զգայական է, բնականաբար իմ ակնկալիքները առաջինը սերն է, արդյոք ինքն էլ կուզի դա, արդյոք ինքն էլ ինձ կհավանի, ու բնական է, եթե ես ուզում եմ այդ տղամարդուց երեխա, ուրեմն ես արդեն սիրահարված եմ։ Ուրեմն դու պատրաստ ես։ Այո, բաց եմ։ Բաց ես։ Այո։ Վերադառնանք գործունեությանը։ Եզրափակվեց Full House-ը, որը քո համար շրջադարձային էր։ Միանշանակ։ Կյանքի, քո ստեղծագործական կյանքի, ինչու՞ չէ նաև ֆինանսական առումով քո համար շրջադարձային էր։ Դու հաղորդման սկզբում նշեցիր, որ դու երբ կահավորված է ամեն ինչ, երբ դասավորված է, դու այնքան էլ կողմնակից չես այդ կահավորված վիճակը վերակահավորելու եւ վերադասավորելու։ Սակայն դու այդ ժամանակ, այն ժամանակ ոչ թե վերակահավորեցիր քո ստեղծագործական կյանքը, այլ դու քանդեցիր, կարծում եմ, փլեցիր եւ սկսեցիր նորը կառուցել, որովհետեւ մինչև Full House-ում Տամարայի կերպարով ներկայանալը քո ընկերներից քչեր ու նաև երևի թե դու ինքդ չէիջ պատկերացնի երբևիցե քեզ այդ ժանրում եւ այդ տեսակի սիտկոմի մեջ։ Այ ինչպես կարողացար գտնել այդ ճիշտ բառն է, գտնել քեզ այդ իրավիճակում,
ինչն էր պատճառը այդ challenge-ի, այդ մարտահրավերին գնալը, դա միայն ֆինանսական խնդիրն էր, թե ուղղակի մասնագիտական առումով պրպտելու հետաքրքիր ինչ-որ իրավիճակում գտնվելու երկրորդ տարբերակը բնականաբար մասնագիտական պրպտումների ճանապարհը բռնելն էր այս դեպքում, որովհետև երբ որ սկսում էր պրոյեկտը, մենք որևէ մեկս ակնկալիք չունեինք, որ դա լինելու է այս աստիճան հայտնիությամբ պրոյեկտ։ Հենց Արմենը Պետրոսյան բազմաթիվ անգամներ շեշտել է եւ ասել է, որ ինքն էլ չուներ այդ ակնկալիքը։ Պարզապես այն դերասանական կազմը, որ հավաքվեց, այնքան ճիշտ էին ամեն մեկը իրենց տեղերում, որ ենթադրում եմ, որ այս ճիշտ էներգետիկայի շնորհիվ եղավ այս ամենը։ Բնական է, դու ճիշտ ես, ես դերի ուրիշ ուղություն էի բռնել, որովհետև եթե ինձ ասեին դու այդ ժանրում, ես պիտի ասեի ոչ։ Շատ ճիշտ բան արեցին, երբ որ ինձ առաջինը ուղարկեցին սցենարը եւ ես հասկացա, վա, ինձ սիրուն են գրել։ Կա ժանր, որտեղ ես ինձ տեսա, գտա ինձ, որ կարելի է լինել սիտքոմում եւ փորձել ինչ-որ բան անել, որ մի քիչ ավելի լավը լինի այն ամենից, ինչ եղել էր մինչև այդ պրոյեկտը։ Բնականաբար աշխատանքի շնորհիվ, բնականաբար ես պիտի մնայի մի սեզոն։ Մի սեզոնից հետո ես սպասում եի, որ ինձ պիտի ասեն, դե տեսություն, սա քո վերջին նկարանման օրն է, հաջողություն։ Չեղավ դա այդպես կարծում։ Պայմանավորվածությունը այդպիսին է, որովհետև այդ կերպարը մտնում էր այդ սեզոնի համար, հետո տեսություն էինք ասում, գալիս էր մեկ ուրիշը, ոչ թե նույն կերպարով, այլ ուրիշ կերպարով։ Եվ Տամարան եկավ ու մնաց։ Հետո երբ որ ես ոտը պնդեց ու մնաց, ենթադրում եմ լավ աշխատանքի շնորհիվ եւ նաեւ իմ ստեղծագործական կազմի շնորհիվ, որոնց հետ այսպես շատ ճիշտ ձուլվեցինք ու շատ սիրուն աշխատեցինք միասին։ Իսկ հաջողությունները, թե ֆինանսական, թե ստեղծագործական, բնականաբար եղել են եւ այդ պրոյեկտը ենթադրում եմ, որ բոլոր դերասանների համար եղել է տրամպլին, այդ թվում նաեւ իմ եւ ժանրային առումով։ Պրոյեկտը ամենարեյտինգային, եթե նշենք 3 ռեյտինգային ռեյտինգային 3 նախագծերը այդ ժամանակաշրջանի, երևի լավագույն երկրի մեջ է եւ աշխատելով նման օրինակ ռեյտինգային նախագծում եւ կերտելով գլխավոր դերերից մեկը, դա ամենա տարբեր երկրներում, մեծ հզոր երկրներում երևի ենթադրում է հսկայական ֆինանսական մուտքեր եւ հետագա իմանալ քո ակնկալիքները գոնե մինիմալ Հայաստանի մասշտաբներով ֆինանսական առումով դու ստացար, թե երբ նախագիծը փակվել է, վերջացել է, դու քեզ զգում ես այսպես ավելի պատբառը, բայց երի ասեմ օգտագործված ինչ որ իրավիճակում, կարգավիճակում։ Չէ, արդյոք այդպիսի զգացողություն չունեմ, որովհետև այն ինչ որ ես երազել եմ երկար տարիներ, ես արդեն ունեմ, դա այն բնակարանն էր, որ երազում էի գնել եւ ես ունեմ այդ բնակարանը, որի համար շատ երջանիկ եմ։ Բայց ամուսինը եկել է քո բնակարան։ Այո։ Բայց տեմպեսա է։ Տեմպեսա է, այո։ Լավ։ Ես էլ իր բնակարան պիտի գնամ շուտով Դյուսելդորֆ։ Այնպես որ մեզ մոտ տեսա։ Իմ բոլոր երազանքները կենցաղային առումով իրականացել են եւ ենթադրում եմ, որ շատ շատերը Հայաստանում հիմա ինձ լսող յուրաքանչյուր դերասան վստահ եմ շատ կուզեր լինել իմ փոխարեն եւ բոլոր են մարդկանց, ովքեր կային այդ պրոյեկտը։ Քեզ ճանաչելով այն ժամանակ անցյալ կյանքում երբևիցե չէի մտածի, որ Մարժան Ավետիսյանը Նյու Յորքը դառնա կոսմոպոլիտան անձնավորություն, այսինքն Երևանում բնակարան ունենալուց եւ այսպես հայտնի դառնալուց ու սպասված դառնալուց հետո անընդհատ դերեր, առաջարկներ Ռուսաստանի ամենատարբեր քաղաքներ ռեժիսորների կողմից, հետո շրջագայություններ, հետո ամուսնություն եւ հանկարծ Դյուսելդորֆում բնակարան եւ միգուցե նաեւ մեկ այլ երկրի քաղաքացիություն։ Այ ինչպես ես կարողանում, ինչպես ես գտնում քեզ այս իրավիճակում, որտեղ շատ դժվար է։ Մեկ տարի առաջ ես իրավիճակում եմ դու հայտնվել, ինչ որ այս ավանդական հիմա նորից փրվել է, կահավորումը փոխվել է ու սկսում ենք նորից նոր կահավորել շատ-շատ բաներ, բայց ես հիմա շատ հանգիստ եմ վերաբերվում, որովհետև Ալենը ինձ տվել է արագ կողմնորոշվելու ունակություն, ես իրենից դա սովորել եմ, շատ արագ կողմնորոշվել, արագ անել ամեն ինչ, որովհետև կյանքը հոսում է ու դու պիտի հասցնես շատ բան։ Ես առաջ, եթե 1 տարի առաջ լինեմ, ես շատ ալարկոտ մարդ եմ, ալարկոտություն ունեմ սարսափելի, բայց իր հետ դա վերացել է։
Անել այսօր, այսօրվա գործը չթողնել վաղվան, անել արագ, գեղեցիկ, պետք է այսօր պիտի թռնել այս քաղաք, հետո գնալ այն քաղաք, հետո այդ քաղաքից մյուս երկիր, այն մյուս երկիր։ Կապիտալիստական երկրի մտածելակերպ է, որը մեր մոտ նախկին խորհրդային երկրի զավակների մոտ բացակայում է, մենք ալարկոտ ենք։ Մենք ալարկոտ ենք եւ մի քիչ էլ վախվորած։ Իսկ իր հետ հիմա մեջքս պինդ է ու իր հետ որոշումները շատ արագ, հետո հարցերիս պատասխանները կա։ Առաջ երբ որ ես այդ հարցերը տալիս էի բնականի պատերին, պատասխան չունեի։ Իսկ հիմա շատ արագ ունեմ այդ պատասխանները, լուծումը կա, պետք չի անհանգստանալ, կանենք էսպես, էսպես եւ էսպես։ Հետո տանը ռեժիսորը Ալեն։ Այո։ Դու դերասանուհի ես։ Այո։ Գիտես որ ասում եմ, եթե դերասանուհին կամ դերասանը մի փոքր խելացի է լինում, դառնում է անպայման ռեժիսոր, չի մնում դերասանի կարգը։ Ես չեմ ուզում դառնալ ռեժիսոր, որովհետև ամբողջ կյանքում եղել եմ ռեժիսոր, հասկանում ես։ Դու ասում ես, տանը չես ուզում լինել խելացի։ Խելացիի մասին չի խոսքը, թողնում եմ դա մեծ բաժինը, ես դադարում եմ անհանգստանալ ու ինք էմոցիոնալ առումով։ Հա, ես էմոցիոնալ եմ, դա է պատճառը։ Շնորհքով հետևող կա, որ իմոտ լավ ստացվում է հետևելը, գնալը, լինել չափազանց կարկապա ու լավ զինվոր եւ կատեսակով սիրում է լինել վերևում, ղեկավարել, շքերթը կառավարել։ Իր մոտ ավելի լավ է ստացվում։ Շքերթը կառավարում է։ Կառավարում է Ալենը, այո։ Որովհետև ես շատ հանգիստ այդ, այսպես ասած, դիրքերը զիջեցի իրեն, որովհետև ես հասկացա, որ իմ էմոցիաները խանգարում են այդ գործի ընթացքին, կամ կյանքի, չգիտեմ, կենցաղային ինչ-որ հարց արագ լուծելուն, մասշտաբային չեմ ասում, ուտելիք պատրաստել կամ տունը մաքրելու առումով չէ։ Բաներ կան, որոնք ինքը լուծումները շատ ավելի արագ է գտնում։ Եվ դա գալիս է նրանից, որ նա կիրթ մարդ է եւ աշխարհին ավելի ծանոթ է, քան ես, եւ ինչպես ինքն է ասում, մի 10 շապիկ քեզնից ավել եմ մաշել այս կյանքում, եւ բնականաբար ես շատ հանգիստ դրան տրվեցի, եւ նաեւ պատճառնեց մեկ այն, որ անսահման շատ սիրում եմ այդ մարդուն ու վստահում եմ։ Ամբողջ կյանքում ուզել եմ ֆիզիկապես եւ հոգեպես վստահել այն մարդուն, որ կլինի իմ կողքին։ Ես այդ մարդու ունեմ։ Ես անչափ ուրախ եմ լսել այս խոսքերը քեզանից եւ չափազանց կարեւոր այսպես պահ արձանագրեցինք, որովհետեւ չափազանց սպասված խոսքեր լսել նման օրինակ։ Ես գիտեմ դու ինչքան երջանիկ ես ինձ համար։ Ես շատ երջանիկ եմ որպես նախընկեր եւ հետո չափազանց ուրախ եմ, երբ գործ ունես, շփվում ես, ընկերություն ես անում, թեկուզ ոչ այնքան հաճախ հանդիպելով, երջանիկ մարդու հետ, որովհետև երջանիկ մարդուց վնաս հաստատ չես սպասի, միշտ ցանկավոր են դժբախտ մարդիկ։ Ցավոք, այո, որովհետև ուրիշ բան էլ կա, ար մարդիկ կան, որոնց համար, այո, բայց դու չես կարող միանշանակ ասել, որտեղ է ինքը չար, ինքն է ճիշտ, թե դու ես ճիշտ։ Պարզապես պիտի այս կյանքը սիրո մասին է, լուրջ սեր, աշխատանքի հանդեպ, ընտանիքի հանդեպ, հա դա անշարժ մի բան է սերը, եթե դու կարողանում ես եւ նաեւ այդ սերը վերցնելը։ Ինձ համար օրինակ շատ կարեւոր է, երբ մարդիկ ինձ սիրում են։ Վերջերս շատ բաներ փոխվեցին Հայաստանում եւ փոխվեց մի պահ վերաբերմունքը նաեւ հանրության աստղերի նկատմամբ, արտիստների նկատմամբ, ինչ որ մարդիկ հայտնվեցին բարիկադների աջ ու ձախ կողմերում, ուզելով կամ չուզելով, միտումնավոր կամ առանց որևէ միտումի։ Շատերը կորցրեցին, թվում էր թե կորցնում են այն տարիների վաստակը, սերը, որոնք որը վայելել են տարիների կրտնաճան աշխատանքի շնորհիվ, այ ինչպիսին էր այդ պահերին, այդ օրերին քո հոգեվիճակը, արդյոք կար քո մոտ ցանկություն գնալ ու միանալ, թե դու սպասում էիր, որովհետև չէիր հասկանում, թե ինչ է կատարվում, եւ ինչպիսին է այսօր քո վիճակը, իրավիճակը հոգեկան, երբ նայում ես արդեն տեղի ունեցածին։ Եվ նախկինում, եւ ներկայում երբեւե չեմ վստահել ամբողջին, երբեք, որովհետև ամբողջ միշտ լինում է աղմկոտ, իսկ ես աղմկոտ տարածքներում կորցնում կենտրոնացումս եւ ինքնակառավարումս։ Ենթադրում եմ, ինձ խնայելու արդյունքում է դա լինում, բայց եթե ես վստահեմ, այս դա ինքնապաշտպանողական ռեակցիա է։ Նաեւ, այո, բայց եթե ես վստահեմ, ես կգնամ այդ գաղափարի հետևից, ես չեմ վստահել, երբևէ որևէ հավաքի չեմ մասնակցել, ոչ թե որվա, ես վախենում թող չխոսեն իմ մասին եւ այլն, չեմ վստահել, որովհետեւ ես կարծում եմ,
արվեստում իր կենցաղը եւ արվեստում իր տունը կառուցած մարդը իրավունք չունի եւ պետք էլ չի իրեն քաղաքականություն։ Մենք պիտի զբաղվենք միայն մշակութային։ Բայց չէ որ դա իհարկե դու իդեալական բան ես ասում, երբ արվեստագետը զբաղվում է միայն արվեստով եւ հերոյ է մնում քաղաքականությունով։ Սակայն արի չմոռանանք, որ Հայաստանի Հանրապետությունը չափազանց քաղաքականացված երկիր է եւ հասարակությունն էլ չափազանց քաղաքականացված է եւ քաղաքականությունից հեռու անկապ թոշակառուն չի կարողանում ապրել, որովհետեւ այդ քաղաքականությունը հետեւում է իրեն, դու պարտադրված ես լինել քաղաքականացված։ Ինչ որ արումով սոցցանցերը նաեւ քեզ պարտադրում են լինել։ Ոչ միայն սոցցանցերը, առհասարակ քո հարևանները, քո շենքի բնակիչները, հասարակությունը, որի մեջ դու ապրում ես, չէ՞ որ անընդհատ խոսակցությունը, քննարկումները միայն քաղաքական մասին է, հաստատ ասենք այս կամ այն արվեստի ներկայացուցիչի մասին չեն նստում եւ քննարկումներ անում բակերի բեսեդկաներում, չէ՞։ Հիմնականում էլի շարունակում է քննարկումը քաղաքական առումով, ով ինչ պաշտոն ստացավ, որ պաշտոնին ում բարեկամն է, ում բարեկամը ում քննարկումն է կարող։ Այո, ես ամեն ինչով հետաքրքրվում եմ, այնպես չի որ տեղյակ չեմ։ Այդ դրա մասին եմ ուզում հարցնել, արդյոք դու հետաքրքրված ես զարգացումը։ Ես նայում եմ ամեն ինչ, բնականաբար այդ երկիրը իմ երկիրն է, ես այնտեղ ծնվել եմ, դա աշխարհում որտեղ էլ ապրեմ, միևնույն է, իմ տունը մնում է Հայաստանը եւ իմ հայրենիքը Հայաստանն է, բնականը պիտի հետաքրքրվես, չես կարող չհետաքրքրվել եւ չի կարող քեզ որևէ բան չանհանգստացնել, անհնար է, որտեղ այնտեղ ապրում են իմ ծնողները, ես հաճախ բացակայում եմ, բայց ես էլ եմ այնտեղ ապրում եւ բնական է հետաքրքրվում եմ, բայց կա այսպիսի մի բան, երբ սկսում են օգտագործել հայտնի մեկի անունը, որպեսզի նա փողոց դուրս գա եւ իր հետ բերի եւս 7 հոգու, լավ, 2 հոգու։ Ես չեմ կարող ինձ հետ տանել մեկին, որի աչքը կհանեն ու ես եմ պատասխանատու։ Չեմ ուզում։ Միայն այդ պատճառով։ Ես ինձ համար ինձ չանհանգստացնելու նաեւ կա էգոիստական քայլ, վստահ եմ եւ դա ակնհայտ է, բայց չեմ ուզում վնասեն այն մարդուն, որը իմանալով ես այնտեղ կանգնած եմ, կգայեմ կողքին կկանգնի, որտեվ ես չգիտեմ ինքը իր որ անդամից կզրկվի այդ օրը։ Անկանխատեսելի է այդպիսի իրավիճակները։ Այսինքն զգուշավորություն է նաև կար այդ օրերին։ Վերադառնալով աշխատանքային միջավայր, կա կապը Սունդուկյանի համանթատրոնի հետ եւ արդյոք դու շարունակում ես այս կամ այն ներկայացումներում զբաղված լինել նաեւ նմանօրինակ թատրոններում, նմանօրինակ բեմահարթակներում։ Ես զբաղված եմ մինչև Գարնաններ, այո, վերջին ներկայացումը Գարնաններ, Գարսիա Լորկայի Բեռնարդ Ալբանյան աղջիկներ ներկայացումը, մինչև վերջերս ես խաղում էի որպես հրավիրյալ դերասանուհի արդեն, որովհետև թատրոնում չէի աշխատում շտատով, այսպես ասած, բայց կապը բնականաբար թատրոնի հետ կա, ընկերներիս հետ կա, աշխատանքային առումով ոչ այսպես ինտենսիվ չենք շփվում։ Բայց ռեպերտուարային ներկայացումներում զբաղված չես։ Այդ միակն էր, որ կար։ Ես վերջերս հրաժարվեցի։ Իսկ ինչու՞։ Որովհետև տեղափոխվում էի արդեն այստեղ այնտեղ, այսպես ասած, մեր գեոլոկացիան ենք պարզում այս պահին, որպեսզի իրենց աշխատանքը չտուժի դրանից, ես ասացի, որ գտնեն ինձ փոխարինող։ Բնական է, իրենք հարցրեցին, ուզեցին, որ ես մնամ եւ խաղամ, խոստացա, որ եթե լինեմ երկրում, անպայման կասեմ, որովհետեւ ես կարոտում եմ այդ ներկայացումը, կարոտում եմ բեմը, եւ այդ են ներկայացումը, որը բեմադրել էին վարպետը, որի էսթետիկայի մեջ լինելը կարևոր չի, քանի րոպե եւ քանի ժամ, լինելը շատ էական նշանակություն ունի ինձ համար։ Ես կարծում եմ, քո համար չափազանց դժվար է ապրել ու չլինել մասնիկ նմանօրինակ թատրոնի, որը գործող մեխանիզմ է, որովհետև դու սկսել ես ու դու հասակ ես առել հենց այնտեղ եւ դու դրան ես սովոր։ Թեկուզ փոքր դերում, բայց հանդես գալ լուրջ պրոֆեսիոնալ կոլեկտիվի հետ, լուրջ պրոֆեսիոնալ հարթակում, որովհետև անտիպրիզը որքան էլ որ լավ է եւ որքան էլ որ շահութաբեր է եւ հեշտ փոխվաստակելու միջոց է ու նաեւ հեշտ մասսայականություն վայելելու միջոց է, այնուամենայնիվ կարծում եմ մնայունը եւ ճիշտ հոգեոր սնունդը, այսպես ասած, այնտեղ է։
Այո, եւ դրա վառ վկայություններ Արշալույս Հարությունյանի հետ համագործակցությունը ֆիլմի տեսքով ունեցանք եւ նաեւ ունենք ներկայացումը, որ Միացյալ Նահանգներում դիտել է արդեն մեր հեռուստադիտողներ շատեր դիտել են եւ հույս ունեմ, որ այն մարդիկ, որոնք չեն հասցրել հետագայում որոշակի պլանավորվածության արդյունքում էլի կունենանք հյուրախաղեր, հույս ունեմ, հստակ չէ, չեմ կարող ոչինչ ասել, միշտ աշխատել թատրոնի ռեժիսորի հետ հետաքրքիր է, Արշալույս Հարությունյանի հետ բնականաբար մեր առաջին աշխատանքներ, Անհայտ բաժանորդ ֆիլմը, և հետո ունենալ նույն բանը ներկայացման տեսքով լրիվ այլ բան է և շատ հետաքրքիր։ Անցյալ կյանքում, երբ դու խաղում էիր Նազեն Հովանեսյանի և Խորեն Լևոնյանի հետ նույն բեմում, Արագեղեցիկ և Շամիրը, այդ ներկայացման մեջ դու այնքան քիչ էիր, ռեժիսորը այնքան քիչ, այսպես այնքան քիչ էր բացել լուսամուտը քո համար, որ էլ ասելու չի, սակայն այդ քիչ ճեղքից լուսամուտի միևնույն է ամենատեսաճկը տեսնում էր շնորհաշատ դերասանուհու, որովհետև այդ հաշված բարկանների ու օրոպենների ընթացքում դու գալիս էիր, քո ասելիքը ասում էիր ու գնում էիր բեմից դեպի կուլիսներ, ու անընդհատ բեմում շարունակում էին թագավորել երկուսը, Նազենին և Խորենը։ Մի քանի օր առաջ ես բեմում տեսա քեզ հավասար իրավիճակում այդ երկու իմ կողմից չափազանց հարգելի և սիրված դերասանների հետ, և այս հարցում կարծում իրավիճակ է փոխվել, որովհետև ռեժիսորը այսօր արդեն Մարժան Ավետիսյանին բերել է և նույն հարցության վրա։ Նախ այս գործն է հենց այդպիսին, մեկ, երկրորդը Նայիրի Զարյանի մոտ նուարդը էլի այնքան շատ չէ, որքան Շամիրամը, հա, դերի ծավալի մասին եմ խոսում։ Բայց այդքան էլ քիչ չի։ Ինչու էր քիչ, որովհետև ես շատ պատրաստված չէ և բեմի սովոր չէ այդ ժամանակ։ Իմ առաջին մեծ դերն է եղել։ Եվ ենթադրում եմ ռեժիսորը ունենալով այդ նրբանկատությունը, հասկանալով ինքը հավաքել էր և ներկայացրել էր այնքան, որքան իմ էներգետիկան և իմ դերասանական ունակությունը կհերիքի։ Իդեպ հոյակապ ներկայացում էր, ու եթե հնարավորություն լիներ այն նորից բեմադրել ու ներկայացնել նույն դերասանների հետ, մեծ հաջողություն, դու կփոխեիր այնտեղ ինչ-որ բան, թե նույն կերպ կներկայացնեիր։ Մենք նույնիսկ Նազենի Հովանեսյանի հետ խոսելիս միշտ ասում ենք, այ եթե մենք հետագայում էլի խաղանք, դերերով անդադ կփոխվենք, ասում են ազ հետաքրքիր կլինի, բայց դժվար է Շամիր Իրամը, ասում էր չէ, կփոխվենք, հետաքրքիր կլինի եզնակարգը։ Այո, չեմ կարողանում պատկերացնելու հավատալ, բայց ամեն ինչ պատահում է, ամեն ինչ կարելի է, լուրջ, լավ, մասնագիտությունը տալիս է հնարավորություն, այո, մեր մասնագիտությունը տալիս է հնարավորություն ամեն ինչի, սակայն երևակայությունը պետք է չափ ու սահման դնեմ, ես ունեմ երևակայություն, բայց ոչ այդքան, ինչևէ, մեզ հատկացած ժամանակը աննկատ անցավ, Մարջան, սիրելիս, ցավոք, ես անչափ ուրախ եմ, որ ես հանդիպեցի այստեղ Փանարմյան հեռուստաստուդիայում բացառայի շրջանակներում և տեսա անչափ երջանիկ ու այսպես ժպտերես Մարջան Ավետիսյան, չնայած կյանքի ամենատարբեր իրավիճակներում, ամենադժվար ու ամենադաժան իրավիճակներում, երբ մենք առիթ ենք ունեցել հանդիպելու և շփվելու, միևնույն է, քեզանից այդ բարությունը և ժպիտը միշտ առկայծել է, ինչի համար ես անչափ ուրախ եմ և ավելի ուրախ եմ, որ դու այսօր լիարժեք ու ավելի ինքնաբավ ես ներկայանում մեզ, քո ընկերներին և հասարակությանը ու քո հանդիսատեսին։ Շնորհակալություն ժամանակի և շնորհակալություն իմ կարծիքով անկեղծ ու բաց զրույցի համար։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, ինչպես միշտ քեզ հետ զրուցելը անսահման հաճույք է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, և երկրորդ շնորհակալություն ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, որովհետև դուք եք հետևում մեր ողջ զրույցին, կարծում այն նաև հաճույքի ու բերկրանքի պահեր ու րոպեներ պարգևեց ձեզ, այս պահին ձեզ պետք է հրաժեշտ տամ, հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպում պայծառ ակնկալիքով, ցտեսություն։